Hayrenika Surpa, Shat Surpa. Hayrenika Kaksıra. Hima Avela Kaksırasının. Kanı gönüm Avela Kaksırasının. Anas Hayrenika Mek Boçin Çeyik. Anzop Mezanit, Bolorit'in Hayrenika Kaksıra. Tok Mek Çelen Geçelen Menak Hayrenika Gentani Mena. Miçen Baku Genanu Baku Gravey. Et Tereşi. Tok Cacakhen. Միան հաղթանակ ենք ակնկալում ուրիշ ոչ մի բան։ Մեր ազգը հզոր է, մենք միասնական ենք։ Սա վերջին հաղթանակը պետք է լիներ։ Ու թուրքը պետք է ծնկա ու կապիտուլյացիա խնդրի մեզ։ Մենք հզոր ենք մեր լեռների պես։ Սա մի օր պիտի լիներ, եկի հասնացել է ժամանակը, մենք հաղթելու ենք։ Բոլորը հավատում եմ, անպայման մենք պիտի հաղթենք։ Դա այդպես հիմա մեր տղաները առաջ են գնում, Զենքեր են վերցնում, դա այդպես պիտի լինի։ Ուժով պիտի մենք երկիրը գրավել մեր։ Մասպած պահապան մեր երեխեքին, մեր հերոս երեխեքին։ Ես պարտանում եմ մեր սերունդով։ Միայն ենք ասենում, որ թուրքերը պետք է պարտվեն։ Մեր հայի հոգին ոչ մեկը չի կարա ընկճի։ Այդպես եղել է, այդպես է պետք է եղնի։ Մենք գիտենք, որ մեր հայ ժողովուրդը միշտ ուժեղ է, պիտի լինի, եղել է, ու երբեք մեզ հաղթող չի լինի։ Աստված իրանց հետ, մեր հայրենիքն է, ուր էլ գնան թող երբեք իրանց են քցած չդնեն։ Հուսով մենք սենց խաղաղ քայլ ենք, ուրախանում ենք իրան շնորհիվ, փառք ու պատիվ մեր բանակին, մեր զինվորներին, մեր հայ ժողովրդին, մեր միասնականությանը, որ այսինքն միասնական ուժերով կարողանում ենք հաղթահարել ցանկացած դժվարություն։ Մենք բոլորս իրանց հետ ենք, Աստծո քաղցր աշկե իրանց գլխից անպակաս լինի դու դուխով։ Ուզում եմ վստահ լինեմ, որ իրանք մենակ չեն, մենք միշտ իրանց հետ ենք, մենք շատ ենք սիրում իրանց, այսօրվա դրությամբ եթե իրանք մեզ չպաշտպանեն, հաստատ մենք անպաշտպան կմնանք։ Ուզում եմ դուխով գնան մինչև վերջ։ Բոլորիս երեխաներն են ընդեղ, բոլորիս թոռներն են ընդեղ, թող նրանց հաջողությունն լինի ու իմանան, որ մենք միշտ իրանց հետ ենք, իրանց համար աղոթում ենք, ինչով կարող ենք կօգնենք, որ ամեն ինչ նորմալ լինի, ու ես հույս ունեմ, որ մեր բանակը հաղթելու անպայման, մեր տղաները հզոր են, որտեղ նրանք իրանց հողն են պաշտպանում, իսկ մարդ, որ իր հողն է պաշտպանում, երբեք հետ նահանջելու իրավունք չունի։ Ուժեղ են, մենք ամեն ինչ հավատում ենք, իրանց վրա հույս ենք դրել, որ ամեն ինչ լավ է լինելու, թող Աստված իրանց հետ լինի։ Հզոր է մեր բանակը, ոչ մի բանով չնեղվեք, այսեն ժողովուրդ ունեցողը չի կարա թույլ բանակ ունենա։ Մենք որ հույսով, հավատով սպասում ենք մեծ հաղթանակին։